Դուք լսում եք լրատվական ռադիո՝ Մեր երկրի առաջին եւ միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106 եւ 5։ Ողջույն, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ 106 եւ կես հաջողականությամբ ի լրացնում ես գրում Կիսալուսնի Մարիամուտը հաւorthաշարը՝ տաղավարում աշխատում է Տիրալոգ մագեզյանը եւ ես Գայանե Չաբանյանը։ Ողջույն տիրան։ Բարև Ձեզ։ Դուք այս եզակի մարդկանցից է կով ծառայել է Թուրքիայի Հանրապետության բանակում եւ այսօր մեր աղավարում կարող է մանրամասն ներկայաննել այդ ծառայության ընթացքը, սակայն կցանկանամ նաեւ պատմել ձեր հուշերի մասին, ինչ հետաքրքիր դեպքեր է տեղի ունեցել ծառայության ընթացքում, նաեւ մեր ռադիոլոսողներին եւ դիտողներին հետաքրքիր կլինի իմանալ Թուրքիայի բանակի յուրահատկությունները, ներքին կյանքի մասին, փոխհարաբերությունները զինվորների մեջ։ Եբ ընդհանրապես ձեր զինվորական կյանքից ինչ խոչընդոտների էք առնչվել, ինչ փորձություններ եւ արգացներ են դեր ունեցել ձեր հետ Թուրքիայի բանակում։ Նախ իհարկե ասեմ, որ ինչպես բոլորը գիտեն, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ ՆԱՏՕ-ի այդ գազմինը պատկանում ՆԱՏՕ-յական բանակ է, իսկ օրնակ մեր լծողները Եվ դիտողները գիտեն ընդհանրապես սովետական բանակը կամ էլ հետո վերջին 30 տարվա մեջ ծնվածները մի այն հայկական բանակի մասին դարբերությունները կան իհարկե, բավականին շատ ենք իհարկե, ես է սովետական բանակի մասին շատ բան չգիտի, ինչեւ Հայաստանն գալəs, բայց այստեղ նա իհարկեն սովորեցին շուտ բաներ եւ գիտեմ որ դարբերություններ Ե আর կանդալ բերտուն դեմիքալոց կան իարգի այդ երկու բանակների մեջ Այս հատ կարևորը, որովհետև թուրքական բանակը, այսպես բանակի հզորությունը միֆացված է, նայև որոշ մարդկանց կողմից, քանի որ մենք գիտենք, կի որ Թուրքիան ՆԱՏՕ-յում երկրորդ ուժն է Ամերիկայից հետո մարտահրավատու բանակի, բայց ոչ հզորությամբ, հաճախ այս երկու ճափանիշները, ճափորոշիչները խառնում են եւ ասում են, որ Թուրքիան ամենահզոր բանակներից մեկն է ՆԱՏՕ-յում Ամերիկայից հետո ավելի մանրամասն եք եւ խնդրում եմ ասեք որ թվականներին էիք ցարայել Այո ճիշտ է մարտականակով Թուրքիան ամերիկացի հետո երկրորդ տանակն է ՆԱՏՕ-ի գազմի մեջը հազған ինչպես ճիշտ է ցիկ մարտականակով իհարկե ը մնացածների մասին չենք կարող ասել։ Իհարկե ես ծառայել եմ 40 տարի առաջ եւ կարող եմ խոսեմ 40 տարի առաջվա Թուրքիա բանակի գազми եւ վիճակի մասին։ Անցածում իհարկե ինչ որ բաներ փոփոխված են եւ փոփոխված կլինեն նաեւ ինչ որ բաներ, որոնցից ես դե՝ եկել չեմ։ Թուրքիա բանակը 4 մասի է, 4 մասից է բաղկացած՝ առաջին երկրորդ երրորդ բանակները եւ էգեական բանակը, էգեական բանակը Հունաստանի դեմ է, կ մնաց երրորդ բանակնեց այն ժամանակ իհարկե սովետական միության դեմեր կանցնաց մնացած երկրորդ եւ առաջի բանակները առաջի բանակ գավիդի արեմյան գողմը արա երկրորդ բանակը հaraf արեմյան տարածքի բանակներ իհարկե կա նաեւ ժամդարմարիա եւ այլն ուրիշ ստորաբաժանումներ եւ այլն երրորդ բանակը, քանի որ սովետական միության դեմ էր, ամենա վատ վիճակում գտնվող բանակ կարելի է ասել, վատ վիճակում գտնով այն առումով որ բոլոր հնացած տեխնիկաները մեզ մոտ են ես միջալուսի երրորդ բանակում եմ ծառայել, եւ այնքան էլ լավ մատակարարված բանակ չէր, որովհետեւ հավանաբար այն բան չա որով սովետական միության դեմ անելիկ չունի թուրքական բանակը չուներ այն ժամանակ եւ անհույս ճակատներ այնտեղ միայն ծշտամոն ինչ որ մի ժամանակ կանգնածնելու սպառածնելու խնդիր կար այսինքն մեծ հավանականություն հավանականությունով այդ բանակի զինվորները կամ այդ ամբողջ բանակը որպես մս, մսաղացի ապրանքին նայվում կարևոր այն էր որ մի քիչ տանդղացնեն սովետական բանակի առաջխաղացումը ոչ թե ամերիկացիները հաստեն, ոչ թե նաթոյի ուժերը դեղացնեն։ Գնեկիդական խամք մտածված քաղաքականությունը ազգությամբ հային ուղարկել հենց սովետական հայաստանի հետ սահմանին շփման գծին։ Թե ուղակի դապատականի հասկացություն ով էիք դուք այդտեղ հայտնվել։ Գանխամտածվածը իհարկե որ հայերը կամ մնացած միջքրիստոնյաները փոքրամասնությունները հադուկտները ուղարկվում են եւ այնտեղ բախվում այսինքն աչքի տակ լինեն։ Իհարկե միշտ եղել ըմբացառություններ, որ չի գիտես ինչ դա շատ է տարկիրը իմջալոց որ ինչ որ մի քանի հոգի շատ հադ հադուկենտ մարտիկ իմջալոց չմտածեք չմ դասենք ասենք կա շարք են դվել եւ այն այդպես որովհետեւ ես անցնաբես մարդկանց են ճանաչում որ հենց են հենց պատահականորեն հայտնվել են լրի ուրիշ տեղ ը սակայն հիմնականում այն ժամանակ իմ ծրայի ժամանակս երկու տեղ կար մեկը ամասիա մեկը սիվաս քաղաքները այնտեղ երկու միավոր կային զինորական որտեղ հիմնականում բոլոր փոկրամասությունները այնտեղ էին ուղարկվում կամ այնտեղ կամ այնտեղ մենք արդեն չգնացած գիտենք կամ այնտեղ պիտի ուղարկենից կամ այնտեղ պիտի ուղարկեն եւ ես էլ գիտե եւ այդպես էլ եղավ իստրանից է հետո մենք հաստատ գիտենք որ արևելք են ուղարկելու այսինքն նախքին հայկական հանքները դայլ իր նպատակoyն իր այն առոչ որ պոկրամաստությունները ձերքի տակ դինեն հավաքովի երկրորդը ինչպես ասացի ամենա סընս աչքից համված ամենավատ մտակարարված բանակներ դա ու արևելքը անգամ այն ժամանակները մինչև 40 տարի առաջ ը դա турքիերենով կոչվում է մահրումիետ բөлգեսի այսինքն Չկոյուտ Չգոյուտյան դարած կամ ժարգունների տարած իմիջայլոց բոլոր ասենք բեդական աշտոնյաները կամ զինվորականներ եւ այն՝ իհարկե նրանք էլ բեդական աշտոնյաներ որոնք այս կամ այն կերպ աչքից ընկած էին նրանք ուղարկվում էին արևելք ի միջայտ ոսմանյան ժամանակաշրջանից մնացած սովորություն է making հիմնական դերերով հատկապես Ստամբուլի նման այրա քաղաքից մեծ քաղաքից քշել ավելի հերաբորկետեր եւ այդ հերաբորկետերը միշտ լինում էին այդ Arvelcom, այդ հայկական նահանգները կամ էսովետական ժամանակ իարքեն նաեւ արաբական տարածքները։ Այսինքն նրանք շատ ված վիճակում գտնվող տարածքներ էին։ Միշտ ասեմ որ դեռ իմ զինվորություն араտ ժամանակներից, այսինքն դեռ 40 տարի առաջ այդ գողմերուն բազմաթիվ գյուղեր կա։ Այսինքն մեծամաստություն մեծ ու գյուղերի մեծամաստություն ու ոչ ճուրուն եր ոչ երախոսուններ, հերոստատեստոն տնաբես չկար այդ, եին, եւ այն շատ դժիճակում էին եւ բետության зерքը այնտեղ չեր հաստնում։ Դա հատկապես հադուկ քաղաքականություներ դա զգացվում էր հետ անկայում Ոցունականներից հետո երբ Եզալը եկավ, Իշանթյան գլոխը այն ժամանակը սկսեց ինչ որ բաներ փոխել, փոխվել եւ Եզալը սկսած սկսեց այդ տարածներնэл զարգացնել։ Մինչ այն ժամանակը զարգացած չէին, օրինակ այն տարածներ, որտեղ ես ծառայել եմ, ես հետագայում անցել եմ այդ վայրերով տեսնում եմ սար ու զոր տարբերություն կա այսօր այնտեղ, ծիրունջ են կերեն գառոցված քաղաքապետարաններ կան, որոնք աշխատում են ինչ-որ բաներ անում են, այն ժամանակ օրնակ բոլոր տարածքները, անգամ յուղերը ավելի շատ յուղակ քաղաքի դամոնաց քյուղակ քաղաքի տես կունին, ա, հետո ինչպես ասացի, զարգացան։ Եվ բոլոր այդ բաջելու նպատակով հերուտը վան, վանելու այդ դեպքերը, այդ վերջանում էին այդ դեպքերը արևելքում։ Այն եւ այդպես էլ մեզэл քրիստոնյաներին կամ փոքրամասնություններին ընդառաջում էին այդ տարածքները որը ինչպես ասեցի քաղաքական ու քաղաքակրթություն չկա, բան չկա, գարկին մատակարարում չկա, այդ։ Ահա մեծ շատ հետաքրքիր կլինի իմանալ նաեւ այն ամենի մասին, ինչը չենք կարող ցարթալ գրքերում, հոդվածներում դրատվամիջոցներով, բանակի ներքին կարգ ու կանոնի մասին եւ չգրված օրենքների մասին։ Դասակ հենց այստեղ արդեն դարբերվում են այդ երկու բանակները, սովետական բանակը եւ Թուրքիայի կամ ՆԱՏՕ-ի բանակները այստեղ սովետական ժամանակ եւ դա անցել է նաեւ հայաստանյան այսօրվա բանակին և, ինչ որ դերասածի նման չգրված օրենքներ կան օրինակ զինվորների միchitz միկի իշխանության խնդիրը կա որը սپانերից բացի իր իշխանությունն է տարածում նիսկ զինվորների վրա եւ այն դա սկական բանակում ընդհանրապես չի կարող լինի։ Գիտեք, այնտեղ սպաները, թեկոս փոքր սպա, ասակայն սպաներն էին հիմնական օնը ուժը իշխող ուժը եւ անգամ կարելի է ասել որ վերևը աստված ներքևը սպաներ այսինքն սպայի ձերքում են գտնվում այդ ամբողջ սիմվոլները սپانի ինչ ուզում է կանե ուզում է գծե եւ իհարկե միշտ այդ բանը կար որ թուրքական բանակում ծեց չկա այդպես է ասվում բայց այնտեղ մի գետք գառնատրության մեջ միջայցը դա կիր է մի սպայերտա մես դասត այս ժամանակ ասել ինչ որ միս որն էս ես մեկ կարծեմ արդայդ հետպես բա ասում են թուրքական բանակում ծեծ չկա բա ինչի ենք մենք ամենուր ծեծ ուտում եւ ասեց տղա ջան թուրքական բանակում ծեծ չկա սակայն ասում այնտեղ ներերկին գանաթութիա մեջ մի կետ գա որը ասում է որ եթե դիսցիպլինը դուժում է ուրեմն վերատասը իրավունք ունի ուժ գործածելու է։ Այսինքն դա լրիվ լիր, լիր, դիսցիպլինի խանդերնա չի ձեծում։ Նա միայն ուժ է գործադրում, որ դիսցիպլինը էլի պահպանվի։ Իմիջիայլոց турկական բանակը Մնաթոյի ամենադիսցիպլինացված բանակն է և ամեն տարի ՆԱԹՕ-յում բաներին, չգիտեմ, հիմա դեռ լինում են, չէ՞ թե չեն լինում, այն ժամանակ, ասենք, մրցումները էին լինում, բացի այդ insurance insurance բաներին ապահխում բարձկումների ապահխում եւ turkakan banaki statsats amena amen darbparkevə disiplini hetkapkapvatsə. Ըն որի գրավական ապահովում էր ամենօրյա ծեծը։ Նաև իհարկե, օրինակ turkakan banakum enens այդ օծիգի գոճակը բաց, թողած եւ այն այդպիսի բաներ չի կար դեսնել անգամ արդեն այնպես է մտնում մդ, մդ, զինվորի այդ հոկեբանոթիամիջ այդ մարմնի ուղնուցուցի մեջը որը եթե զինվորը հերվից միած սպայ է դեսնում առաջի բանը ենեվոր ռեակցիա է դա արդեն աճ ձեր կգնում է օցիգի գոճակեն գոճակը բաց է թողած է արդյոք եթե բաց է ուրեմն <body>-ի հասնում դրան համար եւ նմանավես բաներ օրինակ ես այսօր եմ տեստում Հայաստանում զինվորներ ու նայում եմ նա հակուստ ակուստը զինվորական է, կոչիկը զինվորական չէ։ Կամ գոդինչիկAbsolutePath եւ այդպիսի այդ բաները բացարվում են турկական բանակում, դրան շատ մեծ ու շատ ունեն դա, դարձնում, անկամ եթե զինվորը, այսենք արցագործ է ստացել, թուրք դպտուն է ստացել իր այդ, այդ բանից դուրս է եկել եւ քաղաքում է գտնվում, ինքը ընդ տիր վիճակի մեջ պետք եգտնավի, մի չ, մի է գտնվի, եթե գլխարկը մի քիչ թե մի քիչ թեք է կամ գլխարկը ընդհանրապես հանել է գլխից, կոդին չի կապել եւ այլն, շատ մեծ պատիժներ են հասնում նրանց, որովհետեւ զինվորական ոստիկանությունը միշտ չրջում է անգամ քաղաքներում ամեն դեր գազինվորական Տարտակին տեսքի դեպք հատի ռազմական զինվորական պատրաստականության մակարդակով ինչ տեղ էլ զիջում, այսինքն արդյոք մարտունակեր բանակը ըհ դիտեք դա արդեն մտնում է զինվորական գործիքների մեջ չգիտեմ ես դրա մասին իրավونکոնեմ խոսելու թե՞ չէ <laughs> կամ ինձ այդ ինչ կլինի եթե դրանց մասին խոսեմ ահա քանի որ ես վերջի վերջո վերջ, դեռ նաև թուրքիո քաղաքացի ասակայն ասեմ որ եթե նայում եմ ասենք երկրորդ դաստուցնով եւ այնտեսածներ նիսկ երմանական բանկ, ֆրանսական բանկ, լեժոն լեժոնի այդ միավորները, ամերիկյան բանկ, տան կամ ռուսական բանկ եւ այնտեսնողը բավականին շիճում է իար կետա եւ ոնց որ ասում գուցե mert տարածքը տարածքը երկրորդ բանագիտարածքը այդպես էր դրվածքը այդպես էր դիսցիպլինը կա իհարկե հանգիստ չին թողնում անգամ շաբաթ կիրակի մենք կարքին չունեինք շաբաթ կիրակի օրերն են մեզ մղացնում էին գիտակ այսպիսի խնդիր կա զինվորին պիտի շարունակ զբաղացնես ազատ չթողնես որ ուրիշ բաների մասին չսկսի մտածել որ սխալ բաներ չմտածի դրա համար են անկամքի պատկիրագյորերը օրերը օրնակ հաշվարումին անում ամբողջ կազմը հանում էին մենք մի հատ տարածք ունենին ֆուտբոլի դաշտեր անում էին այնտեղ ու ժամեր էր անցնում մինչև սա կա ընդունի այդ հաշվարը հետո մյուսն է վերադառնա վերադասն է գալիս ընդունում է հաշվարը նրա վերադասն է գալիս ընդունում է հաշվարը եւ այն եւը ու այդ ընթացքում անցնում էին ժամեր հետո Գիտակյուրով էլի հังից չինի ողնում, մենք պետք է իրականում հังստանանք, չէ՞։ Չ Չէ, հังստանալ չկա։ Ուրեմն խմբերի այն բաժանում եւ եթե ամարը ուղարկումին սա ստից գործեր անելու, խոդեր հավաքել, այսինքն խոդերը պիտի ձերքով բոկեինք, կամ եթե զամերը ուղարկումին ձուն հավաքելու, ինչպես ասացի հังգիստ chain դալիս միշտ սպահված պետք է ունի զինվորը որ ինչպես ասաց ուրիշ բաներ չմտածի։ Իս գաղափարախոսական, քարոշչական քաղաքականությունը ինչպես էր բանակում, ուշադություն դարձրվում էր դրան։ Իհարկե, մենք ամեն երեկո երեկոյան 10-ը ունենք եւ կամ այն մի սանետիծ մեկը, որը հերթապահում էր Ա, այդ 10 տասնթա անց կացնում մեր, հիմա չեմ հիշում մի ժամը, երկու ժամը ինչի, կամ էլ բաներից, զինվորներից մեկը, այսինքն բանա սերժանտ մեկ եւ այն այդ զինվորներից մեկը, այդ 10 տասնթա անց անցկացնում անց մեր, հա դուք ղիրք կա որտեղից պետք է մենք սովորենք, դա էս կարդացումներ, մենք հարցերեր ողովում, եւ հարցեր են պետք է մտածվի։ Տարբեր բաներ իհարկե թե զենքի զինամթերք օկտագորձելի է դակված եւ անգամ կրոնական հարցեր կային օրինակ իստամի պայմանները իստամի քանի պայմանումի եւ ինչ են այդ պայմանները կամ գաբրի խոստան դակված թե ตุրքիայում ընդհանապես անավայտական ตุրքիայում միշտ սկսպիցիա վետ ըստ այդ ազգային խարոշչության կա եւ ազգային խարոշչության մի մասը կազմում է նաեւ այն որ Ա, միշտ Ա, այդ մտքն է առաջ քաշվում որ մենք շրջապատված ենք ճշտամիներով մեր բոլոր հարևանները ճշտամին մեր ճշտամիներն են եւ ուզում են մեզ ոչնչացնել են. դե այն ժամանակվա հարևանները իհարկե այսօր մի քիչ փոխված է սովետական միությունը Պարսկաստանը, Իրաքը, Սիրիան, Հունաստանը եւ Բուլղարիան։ Այ եւ միշտ նշվում է, որ բոլորն են մեզ ճնամի են, բոլորն են մեզ, ուզում են ոչ շճացնել, դրա համար մենք պետք է ուժեղնինենք, մենք պետք է պատրաստ լինենք եւ այլն։ Դա միշտ տտ դրվում իհարկա այդ քարոշ ճույտոնակը։ Ասքան հենց է է այդ ժամանակվանջ է տալում էր այդ քարոշչությունը, քանի որ դա Օսմանյան կայսության տարածքն էր, հետևաբար ճշնամի են դիտ այս տարածքները ողտեավոր միացվում մեզ։ Քարտեստային տեքստն է պատոնակում, այսինքն։ Դե իհարկե, բոլորի հետ են նման հատկապես հողային խնդրումներ ունի եւ ունեցած եւ ունի Թուրքիան, Բուլղարիայի հետ ունի, Հունաստանի հետ ունի։ Հայերը դունե սովետական միության ժամանակ, ասեն, պետք է հիշենք, որ սովետական միության ժամանակաշրջանում եստալինը օրինակ պահանջել էր ղարսարդանը եւ այն այդ հողերը, ելի հետ Թուրքիայից, այսինքն հողային բաժակունը սովետական միությունը Պարսկաստանի հետ սովետ Օսմանյան ժամանակաշրջանից միշտ ապտեղել հարաբերությունները որը ուտև երկու մեծ տերություն էին այս տարածաշրջանում, որոնք իրար հետ միշտ բախվում էին, բաց էդքար նաև կրոնական գործոնը, турքերը սյուննիեն, իսկ པարսիկները շիիտ են շիի թեն, եւ այդ առումով էլ բախումներ միշտ է եղելը։ Հետո Իրաքը, Իրաքիաթ երկե ելեր քնտերներ կա եւ Սիրիայի հետ նաեւ մեծ քնտերներ կա հատկապես Հաթայի տարածաշրջանը որտեղ մուսալերան բանը այդ գյուղերը եւ այն գույտունն էին հետահետակայ 30ական թվականներին դրվեցին Թուրքիային որի հետ չհամագերպվեց Սիրիան Երպեկ եւ անգամ իր պաշտոնական քարտեզներում այդ Թուրքիայի այդ Հաթայի տարածաշրջանը միշտ ցույց էր տալիս իր տարածաշրջանը մինչև վերջերս այո, մինչև 18 թվականը այո բանը դրան գլուխը կավ իշխանությունն էր ասադի ասադը մահացավ ասադի ժամանակ այդպես չէր տեղին խափաց էր դովանի փոխչերին իղպարական փոխքերին եւ սկսեցին անկախ Սիրիայի քարտեզի տարածքից այդ շրջանը արդեն չներ արել որ Սիրիայան բանան իարգել այս շատ բարձ է հայր ասադը այս տարածաշրջանի մարտեր մա, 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 բոլոր այս տարածաշրջանի մարդկանց գիտեր հոկեբանությունները գիտեր եւ այն իսկ տվան ժ նոր ժամանակների մարտեր ամերիկայում գրթությունը ստացած եւ ամերիկյան մտածելակերպով մեծացած եւ ինքը մտածեց որ թուրքը ինչ հոկեբանություն կարող է ունենա էրդոանը ինչ հոկեբանություն ունի եւ խապվեց Հետաքրքիր է, սպաների կողմից քտրական վերաբերմունքի արժանացել է եւ ընդհանրապես այդպեսի քտրական վերաբերմունք կա ազգային փոքրամասությունների եւ ոչ իսլամ դավանոգների նկատմամբ։ Դիտեք, եթե որբես փոքրամասություն դուք արդեն ճշտված ինչ-որ տարածքներդ ուղարկվում եւ այնտեղ հավակողի եք բախվում, դա արդեն ազգային քտրականություն է, բայց ինչ է։ Չէ ուհարկել այո իսկ ներքին առրորիա ծառայության ընթացքում այդ վտանգավորությունը զգացել եք Իհարկե, турքերին որին օրինակ ինչ որ մի բանկ արելի է, դες չի կարելի։ Նրան ավելի շատ է տրվում, դες քիչ։ Օհ, իհարկե, նախ ասեմ, որ դա պետական գողմից եկած քտրականությունն է, երկրորդը մարտկային քտրական անանատների քտրականությունն է։ Դե պետականը առաջինը, որ մեզ հադուկտեր են ուղարկում դա քտրականություն է, երկրորդը գիտակ այնտեղ մի բանկ է։ Եթե դուք գրթություն ունեք, ստացած եք, ինչ-որ դա շատ կարևոր հանգամանքեր турկական բանակում, դե ինչ կդառնաս կամ ուր ինչ կդինես, ուր կարգվես։ Օրինակ դե առաջ համասարանական գրթություն ստացողները շատ քիչ էին, շատ-շատ քիչ էին։ Այդ պատճառով համասարական համասարանական գրթություն ունեցողները միանգամից ուղարգվում էին սպայական դպրոցներ եւ այնտեղ այնտեղ կրթվում էին որպես ընտանիք էին լինում էին սպա իսկ ով որ լիցեա է ավարտած, այսինքն 9-րդից մինչև 11-րդ դասարանները, Թուրքիայում այն ժամանակ հիմա դա էլ փոխված, գրթությունը 3-4 մասերի իհարկե։ 4-րդ աստիճան, մեկը, այո, 4-րդ աստիճան, մեկը մինչև 5-րդ դասարան՝ դաղը չուկը ընդունում էր նախը գրթարան, հետո 6-ից 8-ը միջնակարգ, 9-ից 11 լիցեա, ոնց որ ֆրանսական, նե իստորեն ցetőն համասարանի իարը կ է, է. դուք կարək այդ ամբողջ փուլերում կտրեք ու լճշշառնակեք 5-րդից նախագերտանը ավարտած կնեք ու վերջ կամ էլ միջնագարկը կավարտեք ով որ միջնագարկ կամ լիցիա էր ավարտած նրանել ուղարկում էին սերժանտական դբրոդչասեմս ասենք սերժանտական տարածք ներկա այսինքն հասարակ զինվորը ուրիշ տեղեր իր მარզումները անցնում ուրիշ տեղեր մնում, իսկ սրանք, որը մի քիչ ավելի կրթված էին, ուրիշ տեղ ու ու են ուղարկվում եւ այնտեղից դառնում են օմբաշա կամ չավոշ։ Այսինքն 15 կամ չավոշ դա մեր Երևի սերժանտեն եւ ավակ սերժանտին համապատասխան։ եւ մի հատ թեւի վրա ծախտի վրա մի հատ գից կամ երկու հատ կարմիր գից է ստանում այս դառնում եք ամեն բար այսինքն եթե 1-ից դուրս եք գալիս դուք կստանում եք ավտոմատ կերպով աումբաշի աստիճան, այսինքն սերժանտ եք դառնում եւ գնում եք ձեր նոր տեղը, այսինքն երեքամիս այնտեղ մարզվում եք, հետո գնում եք միտը։ այնտեղ դիտ բաննին եք արդեն սերժանտ եք սակայն իմիջալոց ասեմ, որ հայերին կամ քրիստոնյաները այն ժամանակ ասում էին, որ գիտես ինչ, դու մեծ problems ունես, եթե որպես սերժանտ գնաս, ավելի լավ է մի դիր այդ կո զանից կո բանին վրա, դեվիդ վրա, եւ շատ մարդիկ հրաժարվում էին դրանից եւ դառնում էին հասարակ զինվոր։ Այ հետակայում, ասենք մի երկու ամիս հետոն արդեն ձեր քննություն, քանի որ քննություն եք տված այնտեղ դուրս գալուց առաջ, ձեր քննության արդյունքը գալիս էր, եթե դուք շահել եք քննությունը, դառնում եք ավակ սերժանտ, իհարկե դա ավելի բարձր, ավելի կարևոր է турկական բանակում հատկապես։ Սակայն, անտանաբես հայերի դիպլոմները չեն գալիս։ ไอցինն հայեր եթե այն անգամ այն դրից դուրս եկած դիներ մնում էր հավիդյանս որպես սերժանտ շատ քովական բանակում դե այդ թուրքական բանակում դա երկրորդ pedagan բանը իմիջայլոց շատ է դակիր է հրանտը այս անձերից մեկներ եւ ինքը այդ արումով օգտված ունի եւ հրանտի հետ կապված հարցազորություններ կան որ ինքը այնտեղ բացում է որ իրեն իր, իր հոկեբանություն վրա շատ ուժեղ ազդելալ ոնց թե ես չստացա եսել եմ մարդ եսել այս երկու քաղաքացի եմ եւ այլն Ահա, լավ, առնենք դա։ Ես դա pedagan այդ քտրականություններն են իհարկե։ Կան իհարկե կա ու ու ուրիշ բաներ էլ, սակայն եկեք դրանք առնենք։ Կան անհատական քտրականություններ, ասենք մարդկային հարաբերություններն այնտեղ, եւ 100 օկոմիչ Միհատ երգոտ կամ հինքատ, եթե հայ եկրիստոնե եկեայինն, եկ, պատահում եմ, որ կամ ինչ-որ մի սպայ, որը մի քիչ ավելի ազգային ջիգ ունի կամ դարբեր զինվորների կողմից ցուկ քտրականության են ընդառակում։ Այնուամենայնիվ երբևէ ծնջումներ են անում ձեր վրա։ Ձեր երբևէ կոչել են այսպես Թուրքիայում վիրավորական բար հանդիսացող գյավուր արտահայտությամբ, այսինքն ոչ ճշմարիտ հավատի հետը։ Դուք գիտեք գյավուրը Թուրքիայում շատ մարդկանց կողմից որպես հասարակ բառ է օգտագործում եւ իսկապես որ բազմավտի թուրքեր եթե վիրավորում ես կյաւուր բարի այդ բան ինչ որ դրա դեմ ինչ որ արդայացում ես սարմանում են թե ի՞նչ կա որ կյաւուրը հասարակ բար է դու պատпан չասեցիք այդպես որպես անհավատ են օկտարում անկանոն իրար վիրավորի համար ասում են դու կյաւուր ես ընդհանրապես քրիստոնյաներ են կամ հատկապես հայերին կյաւուր են գոչում այսինքն մարդը գյուղում միշտ էլ կյաւուր է գոչել մեծերը կյաւուր են գոչել քրիստոնյաներն ղամայերն էինքնել դոդակի դե կյավուրը ասում, հետո որ դու վիրավորվում ինք ես, ինքս զարմանում ես, ինչ էս վիրավորումը, այ քրիստոնեայի անունը կյավուր էլ է, մենք միշտ կյավուր ենք ասել քրիստոնեային։ Բայց իհարկե կա նաև որ շա դուք ասվի դա, իհարկե բանակում այստեղ էլի դիսցիպլինան կա, մինչեւ պետք է աշատյա լինի, աշատյա ստանդարտներ, այնտեղ ուղղակի կյավուր չէ չի ասում, սակայն խոսակցությունների մեջ միշտ էլ հենց կյավուրներ եւ այլն դա խոսում է ը սակայն ուղղակի ազնացիոնալիստական մոդեցումներով խնդիրներ եւ այն այո նինում են եւ ինչ է դելեն եղել նայած մարտիկ կա այն օրնակ սպաներ ունենինք մենք շատ լը մարտիկ էին օրնակ մերս այդ միավորի բանը սپان շատ դա մարտ էինք իմիջառով ստամբուլս էր բոլսեցի էր և բոլոր զինվորների կողմից սիրվում էր ինքը ոչ մի քտրականություն, ոչ մի զինվորի հանդեպ եւ չերանոն, բայց նաև գային, որ շատվա դին, զինվորին շատվա դին վերաբերում ընդհանրապես, եւ գային, որ ազգայնлист էին։ Այդտիսի մի սպամենկ ունենք, ըհենտասպայեր, եւ ինձ էլ դեր առաջի Օրբանի ծոր ինձ է ծանոթացավ, խնդրեց, հա։ Ինչոր մի խնդիրա դա երկար դեպի է պատմելը, ես ինչ որ աչքի ընկա այնտեղ լավ տեսակետով իհարկե ասա ինձ մոտը կանչեց որ ինձ ուզում էր երևի դրվադել եւ այլն քանի որ իմ հասկանալ Եթե իմ ազգանունը սերգար էր այնտեղ ինձ ասունին Լոքի դոկմագոզյան ճին հա է քանի որ հաներոտը Լոքման Լոքման ես ասուն իսկ քանի որ ինքը Լոքման անունը լսեց ասաց դու արնավուտ ես አልբանացի ես ասաց ինձ ասեց ոճ ես հայ եմ մի անգամից սրան արտահայտությունը փոխվեց ասես միանտես հա ասես այս ձայն տոնով ասես հայրը մեր դեսպաններն են սպանում դուել կայականը այդ պիսի բան այդ ժամանակները ասալայի ժամանակներն էր ես 76-ին գնացել եմ թուրքական բանակ զարայելու Իմ այո ասեցתי ոչ ասեցի իարկե ոչ թե ասեց այդ դեպքում ական բայց քանի որ ինքը այդպես մտածում ունեցավ ես մի քիչ ինա դու անկա ոչ ոչ ասեցի ոչեն այո ասեցի ես ասեցի գենեմ այդտեղ ծառայելու մի երկու անգամ հարց տվեց նույն հարցը տվեցի սա երուսած պատասխանը չստացավ իարկե գծնողական այդ պատասխանը չստացա դքարս այո այո այ, մենք բոլորս էլ այստեղ զինոր ենք այստեղ տարբերություն չկա մեր մեջ վան ասեց դու գարս գնաս ու այն օրվանից խարսվեցին ծetzt են, այսպես ասած ու մինչև վերջի օրը ինձ ծetzt ոնց որ ծշնանի էր այսպես է թե քեր կանի իարկե ինչպես ասացի այդ սայլկա նայլկա իարկե զինվորների մեջ ընկերների մեջ էլ կային այդպիսի խնդիրներ մեծաստությունը իմիջայլից հետարքիր է իմ, իմ անոն ազգանոց չնայած ոչ մի թուրքական այսինքն ազգանոցի իարկե թուրքական է բայց յան ունի վերջում հետո անոնս տիրան է ոչ մի թուրքական անուն չի ունի sակայն մեծ masse ժողովրդի chair haskanum vor yes hayem. Ainsiken yes vor eka aind erg entumvets ev aylun boloro gideyn vor yes hayem. Sagayn neranits inzanits heto e kognerə hetankayum yes nkatetsi vor chu giden vor yes hayem. Sagayn nrank voronk vor gidein, es kis mal gans shurt jan gain mikani hok'i voronk tshnamabarayn վերաբերվում եւ խրտիներ ծակեցին իար քիչ խրտիներ ինչպես ասացի անհատական մոտեցումներ են սակայն հետաքրիր է օրինակ մեկը կա մարաշտի իմչալուց ավակ սերժանտը այո ավակ սերժանտերն է որը նաեւ գոչ կայների գազམ་ակերպության անդամ էր այսինքն ֆաշիստերինք մենք իրարից խոսում էին 085 ինչ որ մտկերի փողանակումներ էին ունենում ինքը հիմնականում Թշնամիեր ցախագոմյաններ են կոմունիստներ են եւ ինք այդ հին կարծիքներով բոլդոր կոմունիստներին պետք է վերացնեն բոլորին պետք է կախել եւ այնը եւ եւ շատ հետագիր է այս կորշ կայլերի անգազագերության անտամ այս ավակ սերժանտը որը ֆաշիստ է եւ ֆաշիտական կողմնորոշում ունի եւ որպես հայ իմ նկատմամբ եւ իմ միջազայթ մեր միավորի միակային եմ ես շատ ված վերաբերմունք պետք է ունենալ շատ դավ շատ մեغ մեរաբերմունք ունի շատ ընկերական վերաբերմունքներ իմ նկատմամբ այլ շատ հետաքրքիր է հետաքրքիր է արդյոք դուք կապ պահպանում եք ձեր ցարայակից ընկերների հետ այայժմ ը բաժ մենք իարگە իարگە հայ ընկերներ կնկային այնտեղ հրի անքերներ կային նույնականում մնացածը թուրքերն կամ քուրդ masses հայ ընկերիցս միկի հետ ճիշտ շատ կապ ունեմ ոչ էլ այսօր իհարկե ճիշտ է տարիներ իրար չենք տեսել անցած տարի որ գնաց իստամբոլին իստամբոլում է տեսան իրար իրար շատ սիրադիր ընտունից էวะ շատ մոտ եղած մի ընկերուն էինք որ միշտ հատկապես առաջին երեք ամսվան որտեղ մարզվում էինք իրալիտեին նա գնաց ավստրալիա հետ գայում մեր կապերը խզվեց կային մի քանի ինժեներ նրանցից նրանց էլ շարունակեցին իրականում ոնց որ ասեցի չէ հետաքրքիր ինչ է մի տարի առաջ ի թուրք ոцаրայա գիցներիցս մեկից ի facebook-ով մնաց նամակ ստացա որ ես քեզի շուում եմ, ես քեզ ճանաչում եմ եւ այլն արիք արի ես, ես, է իրար այդ անկերեն ես չպատասխանեցի։ Կային ուրիշ թուրք ընկերներ որոնց այդ ավելի նորմալ արաբերեն հա մոտ։ Ինչի՞ չպատասխանեցիք։ Ինքս էլ չպատասխանեցիք, արդյոք մտավախություն կա որ ինչ-որ դուակ կարող է լինել կամ ինչ-որ բացասական ազդեցություն ունենալ։ Չէ, դա այնքան չէ, դա այնքան չէ, սակայն նա բարձրաց չեմ ուզում, ինչի՞ս է պետք։ Ա- ի ուրիշ մի ընկերուն ունեի, որի այդ ավելի մոտ հարաբերություններ ունեն էինք, նորմալ հարաբերություններ ունենք։ Ես ինտերնետով փնտրեցի, կտա, բայց չգրեցի։ Եթե ասենք, որ դիսցիպլինան թուրքական բանակում շատ խիստ էր, ազդում էր դա հոկեբանական մտնոլորտի վրա, այսինքն դրան կարող ենք բացատրել, որ ինքնասպանությունների տիվը թուրքական բանակում կապված էր նայվա դիսցիպլինայի պահպանմամբ ժամանակ առ ժամանակ դիմում լինում են իհարկե։ Մենք գիտենք, որ բավական բարձր է ինքնասպանության այդ տոկոսը Թուրքական բանկում ամեն դեպքում։ Ճիշտնոսած, ես այդ վերիմասին դերեցյուն ճունեմ, սակայն կարող եմ մի բան ասեմ, որ եը որ ես զիմորա գրեցի եւ գնացի առաջի տեղ որտեղ մենք պիտի մարզվենք, ո շատ մեծ, եթե չեմ սխալվում 15000 զիմոր կար այնտեղ եւ գլխավոր հրամանատարը իմ գալուցս առաջ այնտեղ աշխատանքից ազատվել այսինքն քշել էին իրան ուրիշ տեղ, որովհետեւ իր ժամանակ շատ կարճ ժամանակի մեջում 3 հոգի կախվել էին իհարկե սա կարող է նաև դիսցիplինի այդ բաները դինի հոկեբանությունը դուժում է իհարկե մարզցած հոկեբանությունը եւ ինչած նպատակն էլ այդ է գիտեք զինվորին պետք է ջարդել տա այն մտածում Զինորին պետք է ճարտել, որ ինքը երբեք չմտածի իր վերադասների դեմ ըմբոստանալու, այսինքն, լեզու երկարելու, ինչ որ խոսք ասելու եւ այլն, զինորը միշտ ճնշված պետք է լինի եւ իմցելոց այդ շապատ Իրաքի աշխատածնելបាន իինչոր սպառողներ գտնեն, դրա մեջ էլ այդ նույն նպատակը կա, այսինքն շանակ զբաղեցնել, շանակ ճնշում գործադրել զինվորի վրա եւ հիմնական այդ է դա որ ինձ որին պետք է ճարտես։ Շնորհակալություն։ Այսօր Տիրանի հետ զրուցեցինք турկական բանակի գրված եւ չգրված օրենքների մասին, ակնկիśwեց իր անձնական հիշողություններով։ Շատ հետաքրքիր զրույց էր։ Արևմտական ռադիոյի եթերում Կիսալուսնի Մայรามուտա հաղորդաշարներ՝ Տավարում աշխատում են Տիրան Լոկմագեզյանը եւ Գայանե Չաբանյանը, ծտեսցյուն։ Դուք լսում եք Արևմտական ռադիո։ Մեր երկրի առաջին եւ միակ, մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Հայերհավական ռադիո FM 106.5